Hin Hazard Rami, Freebet, Tribet, Sportket, Toto Gaming, KTM Kaikun Grasvelus, je verifica sumansnelus eto. Arten Grasvaces, mnume verifica svesus, kses anvechar khagadryk ner katarel ko bonusnerov. Toto Gaming, KTM. Բարի երեկո, սիրելի հերոստատոներ եւ YouTube-ի դիտողներ, Արման Ռոբ եւ Կարեն, այսօր 60-րդ շատ լուրջի բան է դիտի, մատուցի բարձր ծափարություններով նշեմ, որովհետեւ 60-րդին հաղորդում է, ոչ հաղորդում է, Արմանի համար 24-ն է, դրա համար է հաղորդում։ Հա, 60-ը բայց շատ ինքը ուժեղ թիվ է, էլի շատ, որովհետեւ 60 հաղորդումներ ես հայկական նույնիսկ հերոստա տեսության պատմության մեջ հաղորդումներ եղել են, որ չեն մոտեցել նույնիսկ 60-ին։ Գիտեմ, ես գիտեմ հաղորդում եմ, որ երկրորդին չեմ մոտեցել, ինչ ասեմ։ Ես նույնիսկ փակվել եմ, բայց ես ուզում եմ մի լուր հարց է իմ աչքերի մեջ ծվարած։ Արդեն հետաքրքիր։ Ծվարած բառը, երբ որ դու ասում ես, միշտ հետաքրքիր շարունակություն։ Շա, ես ուզում եմ 60-րդ հաղորդման տորթը տոնական ուր է այ ջահել։ Չէ, այդ հարցով այս անգամ ես չեմ զբաղվել։ Քանի որ այն անգամ ես զբաղվեցի եւ ստացա իմ դեմքին այդ տորթը։ Կարեն ջան, ասենց ասեմ, այսօր ես հիմա միջև հաղորդման ավարտը կխնդրեմ տորթ բերել, որ մի հատ էլ ապտակ ուտես։ Դա ի՞նչ անպարտա ջան, ես բանը։ Կլինի, ես հոստանում եմ, ես ասեմ, ես կբերեմ։ Հաղորդման ժամանակ միշտ ոչմա որ դու պետք է բերես։ Ես ուզում եմ սկսեմ մի շատ հետաքրքիր բանից, անցած շաբաթվա գլխավոր իրադարձությունը, որը բոլորիս մեզ զարմացեց, այդ ո՞րն է, Ռոբ ջան։ Ինձ թվում է, ինձ թվում է Փյունիկ Շերիֆ խաղը, որ 0-0 ավարտվեց, հա։ Ինձ համար Կազեմիրոն։ Ահա, Կազեմիրոն Մանչեստեր Յունայթեդը։ Ով գնաց Մանչեստեր Յունայթեդ։ Ես ուզում եմ պարզապես այս պահը ֆիքսենք, որ Կարենը սթորի էր դրել, որ Կազեմիրոն նկա Մանչեստեր ու գրել էր ՉԴԶ-ից։ Յանի մի սաղ լավ է։ Որ Կազեմիրոնը լա սպարտը։ Ավելի սպա դա տանեմ։ Ցանկացած մարդ գա պիտի ուրախանաս։ Ես Instagram-յան իմ սթորիում տեղադրել էի Կազեմիրոնի նկարը Յունայթեդի մարզաշապիկով եւ գրել էի ՉԴԶ-ից, քանի որ մտածում եմ Կազեմիրոն, քանի որ աշխարհի լավագույն կիսապաշտպանից է, հենակետային։ Գալու է Մանչեստեր առանց մոտիվացիա, ամեն ինչ հաղթած արդեն, ոչ չդնի։ Կայլեր մարտել, որ ավելի տափակ բան չի ռոմ։ Դիտխոսների ամեն տարի Ռեալում պետք է լինի։ Դիտխոսների ծառավ Մակթոմինը շատ ծառավ, այս թվում է դաժե պրոստո ծառավ աջ։ Ոչ մի բան չի արա։ Մենք Կարեն ջան, ընդհանրապես սխալվեմ, ես սիրով կսխալվեմ։ Չէ, եղբայր, եղբայր, չէ։ Դաժե կարծում ես չի դնելու։ Չէ, շատ տափակ ստորի է ստեղադրել, խնդրեմ 24 ժամը եթե դեռ չի անցել, մտի։ Ինձ մեկը գերել է ցի տափակությունը այդ։ Այսօր մեզ մոտ էստեղ է տաղանդավոր դերասան Մկրտիչ Քեբաբչյանը։ Ո՜վ, ապարենք։ Քան մոտակում։ Չէ, շատ ուժեղ ներկայացվեցի։ Ես էդ եմ։ Մոկո ջան, բարի գալուստ։ Բարի գալուստ, հաճելի է որ դիտել ես, որ Կարեն ասես, որ բոլոր հաղորդումները դիտել ես։ Վերջապես ճիշտ ասում, թե խափեց հաղորդումը։ Չէ, եթե չեմ սխալում, առաջին օրը եղելա սենիկը։ Առաջին հյուրը, հա, բայց առաջին հյուրն է, երկրորդ հաղորդման առաջին հյուրը։ Առաջին 60-ն էլ է, դիտի ոնց է։ Լաս, այս հաղորդումն այն։ Սրանք միուսն այլ է։ Բայց ռեալի երկրպագու ես։ Այո, տենց ու կոպիտ երկրպագու եմ ռեալի։ Ոնի սենց, հա, ինքը դու զաբան ես, մատրոշկա ես, ստակինն է մաման է դրել հետս։ Այո, խոսում ես։ Այսինքն նոր ֆոր ռեալ, ռեալի Կազեմիրոն չունի ես։ Սի ռեալի կոպիտ չէ, ռեալի հարուստ երկրպագու։ Կազեմիրոնի երականում հան։ Չէ, բայց իրոք թխուր թեմա է ռեալի համար։ Այստեղ բենզեմա է, ոսկե գնդակին ոնց որ աստուց առաջ եմ ընկել, տենց բենզեմայի են ամենաառաջին մարզաշապիկի հետևը գրածել Մկրտիչ։ Մկրտիչ, երկրորդ սերբ ֆուտբոլիստի, հա, հանուն է։ Մկրտիչ, Դավր Մկրտիչ գրածել Քեբաբչյան, իմիջիալոս մի աղջիկա բերել Իսպանիայից ու այդ տպողը, որ տեղում տպել է, նյարդայինացել այդ երկար դժվար տարերի հերթականությունից ու 20 եվրո ավել փող ուզել։ Ժորժեսը, բայց Քեբաբչյանի Քեբ, հազվադեպ, հազվադեպ չէ, հազվադեպը որ ամենակոնն է եղել պատմության մեջ Սարյան։ Սարյան, ո՜։ Բայց պապիկը ստենց մնացել է, իսկ ինչու ոչ Քեբաբչյան։ Պապիկը մնացել է, բայց հա, բայց ինչի՞ է։ Բայց էլի բան է լա փոխել։ Իսկ ինչու ոչ աղջիկ։ Ո՞նց են իր անունով էլ դրել են Մկրտիչ։ Որտե՞վ անունն էլ ասա, իսկ ինչու ոչ Մկրտիչ Քեբաբչյան։ Անունն էլ Մարտիրոս էր, բայց ինչու ոչ Քեբաբչյան։ Չէ, բայց Քեբաբչյան ազգանով եղելա ձեր ազգում, թե ոչ, բայց ինչու ոչ ա որշենս Քեբաբչյան։ Ինչ որ տենց պապու ինչ որ մեկը տենց քաբաբի գործ արել։ Բայց ես շնորհակալ եմ որ գինեկոլոգ չէ։ Բայց ես պասպորտով դու ուրիշ ես։ Ես ասի չեմ մարսել ես, պասպորտով դու Քեբաբչյան ես։ Քեբաբչյան։ Այդ քաբաբը ժամին դժվար է մարսել։ Բայց քո ծնողները ուրիշ ազգանունով են։
Չէ, հարեսել է հենց կեբաբ, չէ՞։ Եթե բա օքեյ է, բա։ Բոլորինն է փոխը։ Զանգիր ասեմի հերթական հարցունից մեկի ժամանակ սկանդալային զանգ եղավ, երբ հյուրը բլոգեր մագաներ ու զանգեց քաղաքական գործիչ Տիգրան Արզականյանին ու ինձ սպանել են այնքան մարդիկ զանգե, այդ իսկականը իսկական չէր, պարոն Արզականյան, ձեր նմանակումը անում էր։ Մկրտիչ է, որտեղ ես բնակվում, ուտեղ գանց։ Ես ինձ թվում էր իմ կուսությունը չառնեք, օղբերական։ Ես ձեզ խնդրում եմ։ Ես է իմ որ Արզականյանն եմ, օղբերական։ Եթե պետք է պապին կփոխի, Արզականյան կսարքի։ Հաղորդումից հետո բոլոր տես սոցկայքերում, TikTok-երում, Instagram-ում տարածվել էր ամենաշատ ծիծաղալուկը, որը շատ-շատ են ծիծաղել, այդ անդաստիրը, կլակոտը, տեղլոր անդաստիրը շատ ծիծաղել, տեղլոր անդաստիրը շատ ճիշտ բնորոշում ես։ Մենք սովորաբար մեր հյուրերին ներկայացնում ենք, թե ինչ է լինելու հաղորդման ընթացքում, բայց քանի որ կարն ասես դու բոլորն այլ ես, խնդրում եմ ասա, ինչ է լինելու։ Հիմա ինչ է լինելու։ Կամ նորություններ պետք է քննարկենք, կամ էլ պետք է խախանք։ Արի նորություններ քննարկենք, հետո խախանք։ Քննարկի ճիշտ դի երտականությունը։ Ավանդույթի համաձայն կարծում եմ ես նորությունները։ Գնացինք, ամերիկացի 31-ամյա վազորդ Նատանել Նոլանը վազքի նոր մեթոդ է մշակել։ Նա արդեն 1 տարի է վազում է չորեքթաթ շան նման։ Նա վստահեցնում է, որ այս մարզումների արդյունքում իր ֆիզիկական վիճակը բարելավում է, ոչ թե օրեցօր, այլ ժամ առ ժամ։ Նատանելը բոլորին խորհուրդ է տալիս մարզվել շների նման չորեքթաթ, բայց նաև զգուշացնում է, որ այսպիսի մարզումները պետք է սկսել կամաց-կամաց։ Ինքը մարզում է սկսել 60 վայրկյան վազքից, հետո օրական 1 րոպե ավելացնելով, հիմա օրը 30 րոպե վազում է շան նման։ Բոլոր մկանները, չէ, զարգացնում է, ճիշտ է սկզբում նրան ծաղրու ծանակի են ենթարկում հարևանները։ Հարևան շները։ Հիմա վախում են կծի։ Հիմա, չէ, բայց այս արդեն 2 ամիս է, ականջվան են կփսրել, գիտեմ, որ չի գտել։ Այն չի դարձնում, քանի որ կարևորը նա նշել է իր մարզավիճակն է եւ նա իրեն շատ լավ է զգում։ Ես գիտեմ, որ դու շուն ես առել։ Ես շուն եմ առել։ Չելավ, լո։ Ես ի՞նչ զուգադիմություն է։ Երկեր, ոստեշ։ Ես նման որ դու մնաստուն ինքը հելի։ Հա։ Ես հենց ասեմ, բայց փորձել եմ 30 վայրկյան, մարմնի բոլոր մկանները աշխատում են, ոչ միայն ոտքերը, նաև ձեռքերը, հենց իրանը, լեզուն։ Արել ես։ Լեզուն, հա, չէ, 30 վայրկյան փորձել եմ։ Որ փորձես իր մաս թողում էիր, թե չէ, դու հաս։ Դե հիմա լակ, դե չէ, բայց ես ու պիտի ճիշտ ասեմ, ես ու պիտի ճիշտ հատապության գնամ։ Ես մի հատ չիշմա տափեմ։ Լավ ասացեք ամեն։ Հետո ես մի հատ քաղաքապետարանում աս բան անի։ Ստերժաստի, ես չիփ դա լիստեղ։ Բազելու տասկում չասնես, Իսկ դա աղջկան նկարները գցած, այլ լիստ է եմ, զույքելու, տղայա։ Ես ուզում եմ քո լուրին առաջի անգամ խախտենք հերթականությունը, Կարեն ջան։ Ես քո լուրին պատասխան եմ ասում, բայց իմը վիդեո լուրը, այսինքն պետք է լսենք։ Խնդրում եմ լսի։ Молодая норвежка мечтает стать лошадью. Легко бегает на четвереньках. Норвежская девушка Айли Кирстен стала недавно настоящей интернет-сенсацией. После того, как продемонстрировала пользователям всемирной паутины свои весьма необычные навыки. Манчестер Сити, кпорцарки Шарфер, воронц вера... Որոնց վրա կսկվեն երկրպագուների սրտի զարկերը, մարմնի ջերմաստիճանը եւ հույզերը։ Օրոդե, կպելեն կոսմոսը, շարֆեր արտադրում են։ Դիմա շատ ուժեղ բանը։ Բայց ասկասպես ուրահասը տեխնիկան, իսկ իմ լուրը ձեռագրով գրած է։ Այսինքն, էջա ու ասեմ, որ աշխատանք կա։ Թիմում, այսինքն մարշտական շտաբում բան կհասկանա, թե երկրպագուների ինչա պետք։ Ինչա պետք, ինչ են ուզում այդ բանը երկրպագունները բան։ Ասենք Alien Goal ուզում, չգիտեմ, հաշվը պահելու բան, ու կհասկանան էլի։ Մկա ջան, եթե լինես Հայաստանում ինչ կներ։ Բայց ի՞նչ ուզեմ, թատրոն, դու որ թատրոն։ Չէ, եկեք, նախ երկրպագուները մենթալսը կասեն, հող խզեք չենք, շարֆ կապենք։ Բայց նրանք շատ են, դա ժիլետ է քսիթի։ Եթե զգան ինչ են, մտածում երկրպագուները, ով ռիսկի անջատել։ Դու որ թատրոնին դեր։ Համազգային թատրոնում։ Համազգային թատրոնում օրինակ հանդիսատեսը որ շարֆով լիներ, դերասանի ինչ օրինակ աշխատավարձը խփած տենց շորտենց փաղակշական դեր։ Դե ոչինչ, իմ այդ ներկայացված ժամանակ։ Լավ դե։ Պարզ բաներ կլսեիր, բայց
օրինակ ինչեր կլսեին Հայաստանի հավաքականի խաղի ժամանակ։ Ես մի հատ դեպք գիտեմ, իրականում եթե այդ մարդը, եթե այդ մարդը լսում է, իմանայի որ սա մշտապես է մարդը լսում է նեղություն, որ պատմեմ իր պատմությունը, մի խոսքով թատրոնն էս մեկում Ռոմեո Ջուլիետ ներկայացման ընթացքում աղջիկը անընդհատ հուզվում է, արտասում է, որ նեղվում է, բան, այստեղն անընդհատ ասում է Արա, սիսատիցան, վստացիա։ Դերասան։ Հա, հանիսատ։ Ընկերը, ընկերուն, որ դեր մա նեղվում է, ասում է, սիսատիցան։ Նույնոցան, ասես բզում եմ բազան։ Խոսքով այնքան, երբ որ արդեն տենց դեր, արդեն Ռոմեոն էլ, խոսքով մահանում, ոբշեմ, թույնը խմում է, հետո Ջուլիետ իրան սպանում, մահանում է, այս աղջիկ արդեն հոնգուր լացում է, ելում սես չրպում է, ասում է, կինոյ այ Զագրեբի դինամոյի երկրպագուն այնքան է ուրախացել Հայդուկի նկատմամբ տարած հաղթանակից, որ տոնելիս խաղադաշտը նետել իր ոտքի պրոթեզը։ Այո, գտել է։ Լավնա։ Ֆուտբոլիստը գտել է, տարել ոստիկանությունը խփել։ Ոստիկանությունը տարել եւ հայտարարությամբ գտել է տիրոջը։ Ահա, դա է ինքը։ Թեմն էլ է կդրա շփորտայ, մի քիչ շատ ավոքի որ։ Ես նա ունակ սրա բանովը գիտեմ, որ ելի շատ ավողեց է, սրտի ստենգն է, շփորտել։ Ես դրա կրվածովը գիտեի, շատ ջղայնացել։ Արա ճուճը, արա ասա, ասա ճուճը։ Հայոց թատրոնից չես օգտագործի այդ բանը։ Ճուճ։ Ոայ, չէ, Կարնին բրավո։ Բրավո, բրավո, բրավո Կարեն։ Պլանկինգը գիտեք ինչ է, պլանկինգ սպորտաձևը։ Բանը սպորտաձև չգիտեմ, այո, պլանկինգը, այո, պլանկինգը ուրեմն տարբեր դժվար իրավիճակներում պարկած որպեսի մնաց։ Ես մի երկու նկար ցույց տամ։ Պլանկինգ բառից հետո մի քիչ հորինած լուրի հոտ չի գալիս։ Նայեք, նայեք մկրտիչ ջան։ Այս լուրի պլանկինգը բառից անհարմար դիտում մնա։ Այո, անհարմար դիտում պլանկինգը մնալը։ Ուրեմն ավստրալացի մի տղա ռեկորդ է սահմանել եւ Գինեսի երկում գրանցվել է 9 ժամ 15 րոպե մնացել է այս դիրքով։ Ինքը բայց շատ հետաքրքիր է, ես միշտ այս քիչ դեպքերից է, մի վարքան քիչ դեպքերից է, որ ես ուզում եմ այս լուրը նաև մենք ի կատարած ենք։ Բայց այս պլանկինգ անենք հենց հիմա, ու առաջին ուզում եմ ես անեմ։ Մենք բայց որտե՞ղ ես անում։ Ուզում եմ այս աթորներով պլանկինգ անեմ, մի հատ։ Մի րոպե։ Ինքը մոստ է այս աթորը։ Դա անհարմար, ինքը անհարմար։ Չես կարա տենց։ Էս չես կարա։ Բայց ես ասում եմ, ես շոուին պետք է։ Դա պայթ, մեկը աթորը պայթ։ Դա պայթ է, դա աթորը։ Այն քիչքան կմնանք, այս չի պլանկինգը։ Էսա։ Բայց դու մնամ ենք շառնակենք հաորտում։ Ոչ, բայց ես կնում սենս, չես դու բայց։ Ասած հաորտմանը սենս է, 40 րոպե խելը։ Նախ առաջ 2 րոպեից քո ճնշումը կվարձանալ պլանկինգը։ Չեմ ուրբել ավ քանի րոպե, պայքապեր զանգե գինես։ Զանգե գինես, արա։ Սամարկյանը բայց։ Իսկ հիմա որ սենս մնացել ես, այդ 9 ժամը արդեն գիտակցում ես, դա դժվարա թե հեշտ։ Բայց ձեռներով հենվում ես թե չէ։ Ձա զանգե գինես։ Զանգեն գինես, իրաց ռեկորդն են գրել որ Սամարկյանում հասան։ Բանա վատ պայժամ տենք մեզանից դու որտե՞ղ ենք չենք անում։ Ես մարի կարեմ։ Երբ բրենց են կրել է սապը, դու արդեն 4 րոպե ասած։ Օխ։ Ու ցուկ էս ժամ։ Ոխ։ Սա ես մնացի կարեն ջան, հիմա օխ, հիմա կարենի համար եք մնաց։ Իրավիճակ չէ։ Կարեն ջան, մի հատ հիմա դու ես կանգնի։ Հա։ Արի։ Արի։ Օքեյ, կարո։ Ուրախ։ Ատրո դեր փայփ։ Այսա, դավայ, արի, արի, հնը, հնը, մի լոպ։ Ես ինչ եմ անում ես ես։ Դու եսի մանտաժ ես անում։ Շոուի մեկ ինչ եմ անում։ Եթե հոգնել ես, ես կպահեմ գրիշը։ Ես կպի հանիք։ Ես կպահեմ, թող եք։ Թող ես կպահեմ, ասպետ։ Նե, ոչում մի քաշի, ես կպահեմ։ Անոսուր ռեկորդա։ Եսի ավերա անոսուր ռեկորդա։ Մեր համար էլ է։ Անոսկայ հյուրես միճակում լի։ Ախ, հյուրը բոտր է մերը մենյա։ Մոր գրենց են կանչում, խի հյուր չգնացին։ Դե ինչ, պատրաստ եք, տղաներ եւ ընկերներ, մի գեղեցիկ խաղ խաղանք։ Ես բացում եմ երկիրներ։ Արագ ասում ես այդ երկրի։ Դե երկիր բառը ճիշտ ասա։ Այդ երկիրը եք վարքանում։ Այդ հասկանալ հասկանանք։ Ես ասում եմ, դու ասում ես այդ երկրի ռմբարկուին։ Ֆուտբոլի, ֆուտբոլի մասին է խոսքը։ Այդ երկրից ամենաշատ գոլ խփած հավաքականի ֆուտբոլիստին։ Այո, օրո։ Պատրաստ ես։ Գնացինք, հերթով։ Մտածել չկա արդեն։ Գնացինք, Մեքսիկա։
Մեքսիկա ապրես, ճիշտ է, մեկ միավոր, գնաս դու։ Լարված է, լավ, կանա։ Մեկ քույրեք սոցկա։ Չունե։ Մի վարկա։ Չկա, հարա, կամերուն։ Մեկ ճիշտ է։ Ո՞նա ասե որ իրեք վարկանը մեկ երկու իրեք։ Ես եմ ասում, իրոպե գնաց Կոլումբիա։ Մեկ երկու իրեք սոցկա։ Գնաց։ Գուիտոնովա։ Ռադամ։ Սոցիոր Ֆալկաուներ, ճիշտ պատասխանը Ռադամ։ Ռադամ Ֆալկաուներ։ Գնաց։ Պատրաստ ենք։ Գնացիկ ԱՄՆ-ը։ Տոնաբան ապրես քանի գոլ ա խփել 26 չէ սխալա դու կարող ես երկու միավոր լինել այս է խուժան խաղը դու ես այ մակեդոնիա պանդեվը մեկ երկու պանդեվը պանդեվը ես կարան դստիվը դստիտերը վերին դիտերը պանդեվ չան դաժան ես դու ես շվեյցարիա դավա յարա հական յակին ոչ ալեքսանդր ֆրայը զրո վայ արա չէ վայ կամա դա սենեգալ ապերիկ սենեգալ մեկ երկու իրեք թռա Ոնո։ Դիվ, ոնց մանե, Սադիո մանե։ Մանե, ոնց էներգիա էսա։ Գորան, գորան պանդև։ Ջոկինգ գորան պանդև, այդ էլ ասում։ Գորան պանդև։ Գորան եմ ասում, գորան պանդև։ Գորան պանդև։ Չար դրնացի, գնացի, կարենա։ Ես դի ջոկինգ ի Գերերո։ Պերո։ Անունը։ Պաբլո Գերերո։ Պաուլո Գերերես։ Ապրես, գնաց։ Պաուլո Գերերո, դամեց դու ապերիկ։ Խորվաթիա։ Մոդրիչ։ Չէ, Ստարիո Սրնա։ Չէ, գնաց, Շուկերը, Դավր Շուկերը, 0։ Չկան Մյուսեյնները ասում սիրիաբորից ու։ Ռուսաստան։ Դուբա։ Ոչ, Կերժակով։ Ախ, իմ համար Դուբանա։ Ոչ։ Դու ես անցա։ Դանիա։ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11, 12, 13, 14, 15, 16, 17, 18, 19, 20, 21, 22, 23, 24, 25, 26, 27, 28, 29, 30, 31, 32, 33, 34, 35, 36, 37, 38, 39, 40, 41, 42, 43, 44, 45, 46, 47, 48, 49, 50, 51, 52, 53, 54, 55, 56, 57, 58, 59, 60, 61, 62, 63, 64, 65, 66, 67, 68, 69, 70, 71, 72, 73, 74, 75, 76, 77, 78, 79, 80, 81, 82, 83, 84, 85, 86, 87, Յուրգեն Յուվե, դե դժվարներն է կապել։ Յուրգեն Յուվեն էլա, օքե։ Քանի գոլ ա խմել 4 շկալոն ցանոց։ Իտալիա։ Իտալիա, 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 Իմոբիլե։ Ոչ, Լուիջի Ռիվա, 35 գոլ։ Ոչ, ես ենք օգնած։ Արմաջան Ֆրանսիա։ Անի։ Ապրես, մեկ։ Ահա։ Առաջին, առաջին պատույտը ավարտվեց։ Առաջին պատույտը։ Երկրորդ փուլ անցան։ Կարեն Ղազարյանը, Գրիգը Եվ Արմանը։ Յուրը դուս վանա։ Իմա ասում եմ, լավա որ դուս մնաց։ Ես քաղամ, մի հատ ճոկով անցան կարը։ Ասում է յուրը նոր բոլերին է, լավա որ դուս մնա։ Կարի երկրորդը ստանա։ Յուրի ունի շատնա պրոստը։ Ես եսի միավորը տալիս եմ յուրին։ Ես այն յուրը արտավեց։ Յուրը արտավեց։ Երկրորդ փուլ։ Գնաց։ Էլի պիտի ասես բան։ Սա Բելգիա։ Լուկակո։ Լուկակո, ճիշտ է։ Ես էի չէի բանը ես կարեմ տալ։ Փակած ապես արծրած է դրանք։ Լուկակո, ահա, դուք երկուսը։ Այո։ Սլովենիա։ Դա համշիկ։ Սլովենիա։ Հեսա նայեմ։ Սլովակիա։ Ոչ, Սլովակիայից է համշիկը Զլատկո Զախովիչ։ Այսինքն դա Զլատկո Զախովիչի Բերնի։ Ես էլ եմ։ Ասա, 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 ասա։ Տոգո։ Անձի քու ապա։ Ադեբայոր, Ադեբայոր ռապը վերեքի գուցի ունի։ Այո։ Տարեկը գիտի վեր Տոգոից է։ Երկուական մնաց, երկուական մնաց։ Կանջան Պորտուգալիա։ Ռոնալդո։ Կանջան ուլա խփեմ որ երկու աչք առաջ ասել։ 73։ Շնորհակալ եմ 110-ը։ 110։ Հանի, հանի։ Այո։ Կանի շատ է շատ։ Ապա Նիդերլանդներ։ Վան Պերսի։ Այո։ Արա! Ու կարմար, արմար, Սլովակիա։ Համշեք։ Արա, դի սուտինգներ ախպեր։ Սլովակիա, ճիշտ է, Կարեն, ուշադրություն։ Շվեդիա։ Զլատան Իբրահիմովիչ։ Ապրես բախտը։ Ճիշտ է, բրո։ Աննա, ես էս հորդում։ Գրիգը Ուրուգվայ։ Ֆորլան։ Սուարես, Սուարես, Սխանը, Սուարես, 0։ Արմանը, Արման դու կարող ես, կարող ես հիմա ճիշտ պատասխանել։ Կոտ դիվուար։ Բանը, դրոգբա։ Այո, ես ռապակի չեմ ստում։ Կարեն Ղազարյանը եւ Արմեն Զայեն կտեն կարան։ Գերմա, յաթի կտեն։ Մենք կարենք երկուսով։ Մի վարքան։ Էպիկ կլինի, որ կարենը սխալասի Արմանը ճիշտ։ Դե բայ, Միմի հատ է հիմա։ Չէ, չէ, Միմի հատ չի, չէ, չէ։ 5-5։ 5-5։ Շատ է սխալը։ Չէ, բայ, գնաց, Կարեն ջան գնաց։ Ես ու Մարագվայ։ Պիսարո։ Ոչ, Ռոկե Սանտակրուս։ Արմանը հակավ կարի։ Արման ջան, Իսպանիա։
Raul. Ոչ, David Villa. Հուշում եի, հա, բայց մի հատ բանը որ գիտեի։ Հարավ Աֆրիկյան Հանրապետություն։ Villa է, այո, բա շատ եմ։ Բենար։ Ոչ, Բենի Մակարտի ապես։ Villa, Villa մի հատ էլ էլի։ Գնացիկ Անգլիա։ Շիրեր։ Ոչ, where Rooney։ 54 գոլ, 54 գոլ։ 54 դու դպարտում ես Իրանն էլ, չէ։ Գնացինք, ահա զրոներ է լուսա։ Արգենտինա։ Մեսի։ Ապրես էս ինչ էշտե։ Գնաց։ Արդյոք Վիլյամ ոչ ասում կանինու։ Չեխիա։ Բարոշ։ Բարոշ ոչ, Յանկոլեր, այո, Յանկոլեր, գնաց Կարենչո։ Ավստրալիա։ Կեհիլ։ Ապրես։ Ձևչկա։ Ֆուտբոլային հանրագիտան ունես։ Դու Ֆինլանդիա։ Լիտմենին։ Ոչ, Թեմի Պուկի, զրո։ Թեմի Պուկի։ Եվ այսպես, վերջինը, երկու հատը, Բուլղարիա։ Բերբատովա։ Ապրես։ Մեծած են կարծես։ Եվ Բրազիլիա։ Ռոնալդո։ Ոչ, Պելե, զրո։ Եվ այսպես շատ էր Պելեն խփել։ Եվ այսպես Եզրափակիչ եւ ընդհանուր խաղը հաղթում է Կարեն Ղազարյանը։ Եվ դարձում ճանում Կարեն։ Եվ այդ առիթով դուրս շփումա դեպքի։ Այս առաջարկում եմ բոլորով միասին հասկանանք, թե ինչ խաղեր են սպասվում այս շաբաթ։ Դե իհարկե պետք է սկսենք մեր տղաներից։ Շերիֆ Քյունիկ, Շերիֆ Քյունիկ։ Իմիջալյոց շատ հետաքրքիր բան եմ ասում, եթե նայում են մարդիկ ուղիղ եթերում մեր հաղորդումը, զուգահեռաբար գնում է այս պահին Մանչեսթեր Յունայթեդի եւ Լիվերպուլի խաղը։ Խնդրում եմ կոմենտներում գրեք, այս պահին Կարենը պետք է կանին, պետք է օրինակի համար Կարվալոլ թե ինչ։ Կարվախալ։ Ֆուտբոլային, ֆուտբոլային դերակատար։ Գիտեք ոնց եմ նայում այս խաղը։ Այս սքրինշոթով կարող են տեսնել մեր երկրպագունները, ես իզես ցույց կտամ։ Ահա այս խաղը ես ոնց եմ պատրաստվում նայել։ Այսպես եմ ես նայում։ Մանչեսթեր Լիվերպուլ խաղը։ Արա դնա, ոնես։ Արա դես կարողներ։ Ես սիրում եմ, սիրում հումորային հումոր։ Այ այ ես հումոր։ Իմ image-ին հետևողները։ Այ ես քո հումորը։ Կարող եմ փաստել, որ ես շատ եմ իմ վրա տժում։ Լավ, Շերիֆ Քյունիկ։ Շերիֆ Քյունիկ։ Սա կլինի իմ ֆուտբոլային իրականության մեջ ամենամեծ հպարտությունը Ռեալի հաղթանակներից բացի, այսինքն որպես հայ ֆուտբոլասեր, ոչ թե առհասարակ ֆուտբոլասեր, որպես հայ ֆուտբոլասեր, սա կլինի իմ առաջին հպարտությունը ֆուտբոլային, երբ որ Շերիֆի քաֆը քաշեն, ու ես մեծ բացի հույսը վստահություն ունեմ, որ այդպես է լինելու, հա, ու կա շանս է, չէ՞։ Եվրոպան, այո, Եվրոպան կարծում եմ այդ առումով լսելու է մեր մասին։ Կոմբայնում չեմ կարող ասեմ ինչ կլինի, եթե անցնեմ, բայց ի՞նչ եք կարծում, լավ, Քյունիկի խաղը ամփոփելով։ Սենց ասեմ, ես չեմ կարող օբյեկտիվ գնահատական տալ այս խաղին, ես գնահատականը գնականը որպես հայ, որպես երկրպագու միանշանակ Քյունիկը հաղթելու է Շերիֆին։ Լացիո Ինտեր։ Լացիո Ինտեր խաղը ինձ համար միայն Մխիթարյանը վրաց չի խաղալու այս խաղին, կարաս ասես Լացիոն է հաղթելու։ Հա, Դե ես Ինտերը ավելի ցտում ավելի ուժեղ գտնվի Լացիոից։ Սիմոնը Ինզագին իր նախին թիմի դեմ։ Այո։ Ես կարծում եմ այս խաղում երկու թիմն է գոլի հեղինակ կդառնան, բայց Ինտերը ֆանտաստիկելու է այս խաղում։ Ինտերը։ Այո։ Լացիոն բանանի կլեպներ աշխալու դաշտում։ Ո՜, ինչի՞ ուժեղ է այսօր։ Այսօր տորթը բենիմ դիգա։ Աշխալու։ Պտ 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 ուտես դենը սալամ են գնում։ Ու ֆոներ ա դնելու։ Դոմինոյա։ Ահա, քիչ վատ բաներ ասում ինտերնետ կապված, չենք թարգմանի, որտեվ Հայաստանում ենք։ Ենիք Մխիթարյան, ես պրոֆեսոր չկտեմ։ Ինտերը ծումա էս խաղում, բայց ամեն դեպքում դժվար, բայց հաղթանակ կտանի, ես տեսնում եմ հաղթանակ տանելու։ Հաղթանակ ես տեսնում եմ հաղթանակ։ Ես տեսնում եմ այստեղ ինտերը հաղթանակ։ Լավ, Բարոնը նս գոլեր անելու։ Բայց Չելսի Լեսթերից էինք խոսում արդեն։ Կարեն ջան։ Չէ, այս խաղում Լեսթերը շատ վատ մարզավիճակում է, ու ամնաթույլ թիմերից այս պայ պրեմիեր լիգայի, եթե Յունայթեդին չհաշվենք, Ապրես։ Այս խաղը Չելսին հետ կգա։ Հետ գալու խաղն է սի Չելսի։ Կամբեք, հա։ Հա, չէ, կամբեք չի անում։ Խոշոր հաշվով հետ կգա։ Սպորտային տեսանկյունից խաղին չէ, կամբեքը վերադառնալու է իր հին ոլորտերին։ Սա վերադարձն է լինելու։
Կարենը ճիշտ ասաց, վերադարձնան լինելու, ինձ թվում է այս Տուխելի վերադարձնեսին լինելու, չնայած այս խաղին չի լինելու, չէ՞, երևի Տուխելը։ Տուխելը արդեն կլինի։ Անձնատը Տուխելի խաղը։ Կլինի, Տուխելը, հա, էսի, դրանով Չելսին։ Դա փոխվում է վիկենդի զարդը, իմ կարծիքով որ շատ հետաքրքրությամբ ենք նայելու, այն որ Ռոմայի խաղերը բոլորս ուզում ենք տեսնել։ Նոր Ռոմայի էլ է։ Յուվենտուսի հետ Դիբալան, Յուվենտուսի դիմա, դեմ, այսի ուժեղ խաղա, զայտի զարդ չի, դի գիտես ինչ, դա Բիլազուկա։ Յուվենտուս Ռոմա։ Յուվենտուս Ռոմա։ Իսկ ուժեղ խաղալ։ Շատ ուժեղ ատուրի։ Դիբալան։ Ես Ռոմային եմ երկրպագելու այս խաղում, քանի որ ես եմ, շուտ եմ ասա ես եմ։ Ու Դիբալային ես։ Հա։ Դու էլ Ռոման ատասա։ Ինտեր։ Եթե Յուվենտուս Ռոման շափատվա զարդնա, ՊՍԺ Մոնակոն բիժու բրասլետն է։ Ինքը բան է, ինքը բիժու է, 100% բանը մակրամե է, էլի։ Բայց ես Մոնակո եմ երկել բաղում, որովհետև ՊՍԺ-ն լավերի մկոջան։ Չէ, ՊՍԺ-ն այդքան պետք է ի վերջո հասկանա, որ այդքան ֆուտբոլիստ առնելով չի։ Այդ մկոջան վասնա։ Պետք է գաղափար դա։ Այդ Չեմպիոնների լիգայում, Եվրոպայում, էի, Ֆրանսիան չէ։ Մոնակոին էս վերջես չտաշի։ Բայց իմ համար օրինակ Կարեն։ Մոնակոն որպես Մոնակոին, հա, Մոնակոին բոլորը տշում են այս վերջերս։ Բայց իմ համար Մոնակոն Ժուլից հետո ինձ համար թույլ է։ Պարշոյից։ Մոնակոն ոչ էլ լավ ֆուտբոլիստների փեթակ լինի, այդտեղից ծնվում են։ Ես Փարիզ Սեն-Ժերմենի խաղերը այս վերջերս նայում եմ, արդեն ոչ թե տենամ Փարիզ Սեն-Ժերմենը լավ է խաղում, վատ է խաղում, կարելի թե չէ։ Ինքն ինչ էր ալնում։ Մբապեն ոնց կպահի իրան, որտեվ շատ վատ է պահում իրան։ Ու տեսել եք ինչ լկտի է պահում։ Էդի ավելի ինտրիգային էլի, թե Մբապեն ոնց կպահի իրան դաշտ։ Դա տանկերները քաշի է։ Ռունին չախել էր, տեսել ես Ռոբ ջան։ Տեսել եմ։ Գորվարտանի կինոյի լկսված լակոտ է, էլի Մբապեն դա։ Մսի թունա էլի Մբապեն։ Կամաց Գորվարտանի ֆիլմի բանը վատ կերպարա դառնում։ Բարերուն ծխելով ուռ։ Գորվարտանը միլիցիա շորով գալա Մբապեն օրացի տղուտքի դիրոցն Լավ չէ, ես խաղում ինձ թվում է Մոնակոն բացարձակ շանս չունի։ Չէ, շանս չունի։ ՊՍԺ-ում ինչքան է պրոբլեմներ լինին, ինչ լինի, մեկա Ֆրանսիա չի կարող։ Մեկա ուրիշների պրոբլեմները ավելի շատ է։ Մոնակոյի պրոբլեմները ավելի շատ է, որտեղ թուլ է։ Ավելի լուրջ պրոբլեմ ունի։ Առաջարկում խոսել նա, խոսել։ Լալիգայից։ Լալիգայից։ Ես ունենք հանդիպում առաջարկ։ Ես Իսպանիոյ Ռեալ Մադրիդից։ Գործող չեմպիոնները, առանց Կազեմիրոյի ցույց տվեցին, որ մեկը լավ են խաղում, լավ մարզավիճակում են։ Եվ Վինիսիուսը անջատում է։ Իսպանյոլը միանշանակ հաղթելու է Մադրիդի Ռեալին։ Մկո ջան կներես, բայց լավ, Իսպանիան ու Սելտա Վիգո։ Սալինելու է, ասենք ասեմ, Սալինելը է ստուրի։ Ռեալի վերջը։ Սալինելը է ստուրի սենսացիան։ Ես նոր խոսում ենք իր վերջը։ Ատատա է անելու։ Իսկ ինձ թվում է, որ հակառակը Ռեալի տրամպլինն է լինելու այս խաղաշրջանում։ Մկո ջան, տեսնենք։ Ես համաձայն եմ Մկոյի հետ, տրամպլինն է լինելու, թռնելու են դեմքին։ Իսպանյոլի, քանի որ Իսպանյոլին օրինակ Բարսելոնի երկրպագունները ասում են, որ Իսպանյոլը Ինադու է պարտվում Ռեալի շատ դեպքերում, որ Իսպանյոլը ասում է, որ այսուհետ կատալոնական թիմ են, չէ՞։ Ռաուլ Պամուդոն։ Մկոյին շնորհակալություն։ Շնորհակալություն Մկո ջան, որ եկար։ Մենք սիրում ենք պոզիտիվ տրամադրությամբ բանիմաց եւ հումորով հյուրերի։ Ես էլ սիրում եմ ձեզ բանիմաց ֆուտբոլից եւ նաեւ այսքան գեղեցիկ սպորտային միակ դրական հաղորդումն է։ Այս շլավ բաներ ասես։ Արի էլի 1-1, Նիկորի։ 61 ստեղ։ 61 ստեղ։ Էй, 61-ին է, կարաս գրած բարևես ասնես։ Սիրով։ Ասենք ուրիշ ուրա, գրած բարևես ասես ախպեր գնա։ 100%, մեն բարևես գաս էլի։ Դե այ ծափար։ Ես շնորհակալություն։ Ապարում եք Մկրտիչ Սարյանին, նա ինձ համար Սարյան։ Օ, այո։ Սարյան։ Այո, Սարյան։ Նամներ գնա, քանի քասա պլանկա չես բայ։Լավ հաղորդում էր, ուղղակի եկեք արձանագրենք, որ տորթը, 68-ի տորթը չեղավ, ավելի քաղցրացներ։ Քո բայ, իհարկե քաղցրացներ, քո բաց թողումներ կարեն։ Բայց քանի որ սա շատ քաղցր հաղորդում էր, քաղցր հյուր կար, ես մյուսին, ինչպես միշտ ուշացնում եմ, Մկոն այդ քաղցրի ոնց որ պակասը լրացրեց իր շաքարով։ Բոլորը սպասում ենք մարոժնի տորթին, կարո՞ղ։ Այո, մարոժնի տորթը կգա։ Տորթը, բայց կարելի ասել ուշլինի, նուշլինի։ Բայց ես առաջարկում եմ sense բամ, նոր իմ մտքով անցավ, որպեսզի շատ երկար չսպասենք մի շաբաթ։ Եթե համաձայն են հեռուստատողները կամ YouTube-ի դիտողները, կոմենտ եմ թող գրենք, եկեք 5 շաբթի հանդիպենք։ Ու 61-րդը ավելի շուտ անենք, ավելի շուտ անենք։ Որ շուտ լինի բախվակը։ Կարանք 62-ը շուտ անենք, հետո։ Ես ասում եմ հայտ ներկայացի մյուսի զվյոզդը լինելու։ Դու մարդ idea-ն ես ինձ համար։ Ես գիտես ես ով եմ, որ օլիմպիական խաղերի փակմանը մեկը փոխանցում է մյուսին, է արդեն։ Էստաֆետա։ Ոսը Կարենը արդեն փոխանցում է մյուսին հիմնալ։ Բայց բախբախակ տորթ լինի, թե ինքը խմորից։ Բախբախակ տորթ։ Չէ, շոկ է։ Շոկ է, բախբախակ տորթ։ Բախբախակ տորթ եմ ուզում ես։ Սարը։ Եկեք մենք ամեն մեկս մի բան բերենք։
Եթե հիշում եք, մենք բակերում որ քեֆե էինք անում, ով տնից ինչ կար բերում ուտում։ Լավ, տնից ինչ կա բերենք։ Այդպես ով տնից ինչ։ Ջանգյուլում է, էլի, ջանգյուլում է։ Բայց դու տորթը մի ցերի։ Դու ախպարը տորթը։ Մի խոսքով Sportaus-ը այսօր այսքանն էր։ Բաժանորդագրվեք իմ YouTube-ի արեքին, որպեսզի առաջինը դիտեք այս բոլոր հաղորդումները։ Դու միշտ իմ չես նեղում ես YouTube-ի, այո, չեմ հասկանում։ Ես որովհետև բոլորը Բայց այդքան մարդ բաժանորդագրվելա որ նայում է հիմա։ Գումարային մոնիթայզերը բոլորը գալիս են քեզ դրամա։ Հողին էլ փոխ չես։ Եթե տեսնես ինչ երկեր ենք մենք օգտագործում, կհասկանաս որ բացարձակ ոչ մի։ Լավ, ուրեմն ուրախ եմ։ Ցել չկա։ Որ խաղերն է պետք առաջինը գուշակել, որպեսզի ստանալ Toto Gaming-ի մրցանակը։ Անպայման գուշակեք Sheriff Punic խաղը։ Juventus Roma հանդիպման հաշիվը գուշակեք։ Եվ Lazio Inter Ուշակեք ես 3 հանդիպումների հաշիվները առաջինը եւ Toto Gaming-ի կողմից կստանաք հրաշալի մրցանակ 3000 դրամի շափով free bet, պետք է պարզապես առաջինը լինել կոմենտներում եւ ունենալ Toto Gaming-ի վերիֆիկացված account։ Ես առաջարկում եմ մեր գործընկերոջը մի հատ ծափարենք 60 հաղորդում միմյանց հետ լինելու համար, իրոք որ շատ հավատարիմ եւ վստահելի մեր գործընկեր Toto Gaming։ Ես արժակում եմ մյուսին անգամ ակրոստիկոս բերենք Toto։ Toto, ո՞վ է դուք քիրը։ Փորձենք։ Մյուսին։ Հարտասանենք։ Toto Gaming-ն է։ Gaming-ն է, որ ավելի բարդ լինի։ Gaming, այո, իհարկե։ Մի խոսքով, այսքանն է այս սպորտհաուսը, մենք կանդիպենք կանջան։ Երբ 5-7-ի։ 5-7-ի։ Կանդիպենք 5-7-ի։ Չեմ ունենք 5-7-ի։ Հաղորդումը, հաղորդումը։ Մյուս անգամ։ Այո, այո, հաղորդումը խնդրում եմ ավարտենք պլանկինգով։ Ամեն մեկը, կդրեմ ամեն մեկը մի պլանկինգի։ Ես ես կարամ անա։ Ավարտենք։ Սենց լավ է։ Ես ի՞նչ պլանկինգ է։ Ես իմը պլանկինգ է դժվարը։ Քոնը պլանկինգ է։ Հիմա ոտերս պես ես լա պլանկինգ է, նայ, չեմ կարող ավել։ Չէ։ Շուտ իմն ապրած գրտուն է կանում։ Քի ոտերս նայ, ոտը չեմ կարող ավել։ Լավ չի։ Ո՞ն է։ Այս ջուրը լեմ խմում ընթացքում։ Ինձ բանել եմ մտածում։